Քննարկում ենք Multiknik 2019 ազգային մանկապատանեկան ամենամյա 9-րդ մրցանակաբաշխությունը։ Այո, մրցանակաբաշխությունը 9 տարեկան է, իսկ Multiknik մանկական ուսուցողական հաղորդումը 17 տարեկան։ Հոբելյանական է նաև այսօրվա մեր տոնակատարությունը, մեր լավագույն բարեկամ Արամի Watch ընկերությունը անակնկալ նվեր ունի պատրաստած հաղորդման հեղինակ Կորյուն Մայլի, նույնին քերի Multiknik-ի համար։ Ձեր ծափարությունները։ Իսկ այդ անակնկալ նվերը հանձնելու համար ներեցեք, բեմ ենք հրավիրում Արամի Watch ընկերության հիմնադիր Արամ Բալյանին։ Արամ ջան, շնորհակալ եմ, էլի անակնկալ։ Ձեզ մեզ Դավուլ ջան, մենք էլ նվեր ունենք։ Ահա։ Բարի երեկո, սիրելի հանդիսատես։ Ես այնքան շատ շնորհավորեցին, որ հիմա ինձ տվում է այս վերջի հատվածն է, կուզենայի շնորհավորեի բոլորի մրցանակները արդեն, կուզենայի շնորհավորեի բոլորի գալիք նոր տարին, եւ քանի որ բոլոր երեխաների նվերները հանձնում էին մեծերը, ես ճիշտ ասած նոր որոշեցի, որ մեծին հանձնի երեխան։ Քերի Multiknik-ին ցանկանանք ստեղծագործական նոր աշխատանքներ, նոր ճանապարհներ արեք, այն ինչը որ օգնում է երեխաներին զարգանալ եւ ավելի հետաքրքիր լինել։ Շնորհավոր։ Շնորհավորում ենք Քերի Multiknik եւ իհարկե շնորհակալություն ենք հայտնում Արամի Watch խանութսրայի հիմնադիր Արամ Բալայանին։ Շնորհակալություն, շնորհակալություն, մենք շնորհակալում ենք, շնորհակալություն սիրելի մեծեր եւ փոքրիկներ։ Գիտեք, սիրելի մեծեր եւ փոքրիկներ, ժամանակը շատ թանկ բան է եւ պետք է այն արդյունավետ օգտագործել։ Ամեն պահ, ամեն ժամանակ, ամեն վարկյան խնդրում եմ եւ դա մեծերին է վերաբերվում եւ փոքրիկներին, նույնիսկ ծափարելու ժամանակը։ Հիմա է այն, ավելի ուշքին։ Իսկապես, Քերի Multiknik, շատ քիչ ժամանակ է մնացել մեր մրցանակաբաշխության ավարտին եւ շատ շուտով ձմեր պապը կմիանա մեր ամանորյա տոնակատարությանը։ Իսկ մոլ հերոսներ չեն լինելու մեր հանդեսի։ Էլի ես դա ոնց սկսեց։ Դավո ջան, ոնց կարող է Multiknik 2019 մրցանակաբաշխությանը մուլտ հերոսներ չլինեն։ Հենց հիմա երազանքների թակավորությունից մեզ շնորհավորելու են եկել երեխաների ամենասիրելի մուլտ հերոսները։ Հիմա կտեսնես ինչքան մուլտ հերոսներ են բեմահարթակում Երևանում։ Դիմավորում ենք երազանք թատերախմբի մուլտ հերոսներին, փոքրիկները ծափարում են ավելի ուժգին։ Դավուլ ջան, գնացինք։ Ու
Հակոբյան եւ Երազանք Թաթերախումբ։ Երազանք Թաթերախմբի մուլտ հերոսներին ծափարություններ։ Հերոսները չեն գնում, մնում են մեզ հետ։ Որովհետև մեր փոքրիկ հերոստատիտողները բնականաբար մրցանակ են պատրաստել նաև նրանց համար։ Իսկ մրցանակը հանձնելու համար մեզ են հրավիրում Քերրի մուլտիկնիկի լավագույն բարեկամ նկարիչ երաժիշտ Աշոտ Թադևոսյանին, Քերրի Կոկոյին։ Քերրի Կոկոյին։ Իմ լավ բարեկամ, լավ մարդ։ Քերրի ջան, միկրոֆոնը։ Բարի երեկո, սիրելի մեծերը փոքրիկներ։ Քեզ այսօր մրցանակ ուզում ենք հաստրվում է Երազանք Թատերախմբին որպես լավագույն ամուլտիպլիկացիոն հերոսներ։ Ճանաչում եմ։ Ճանաչում եմ։ Օ, Քերրի մուլտիկնիկի գեղեցիկ արձանը մի քիչ է ծանր։ Շնորհակալություն։ Այո։ Աշոտ Թադևոսյանին որպես նկարիչ, որպես հին երաժիշտ ջերմ ծափարենք։